Շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ։ Մարդու իրավունքների և երեխաների պաշտպանության նպատակով Եվրոպայում կազմակերպվել էր միջոցառում, որին մասնակցում էր նաև Էրդողանի տիկինը, Էմինեմ Էրդողանը։ Միջոցառման ընթացքում նա ևս ելույթ էր ունեցել և խոսել էր մարդու իրավունքների և երեխաների պաշտպանության մասին, պատմել էր, թե ինչ բարեփոխումներ են իրականացվել դրա շուրջ Թուրքիայում և առաջիկայում իրենք ինչ են պատրաստվում անել։ Բոլորը ուշադիր լսում էին Էրդողանի կնոջը, մինչ այն ժամանակ, երբ նրան մոտեցավ ազգությամբ հայ լրագրող և հետևյալ հարցը տվեց Էրդողանի տիկնոջը։ Ինչպես գիտենք, դուք Ադրբեջանի հետ տանում եք եղբայրական հարաբերություններ և հետևաբար, ինչպես էիք վերաբերվում դուք, երբ ձեր եղբայրը Լեռնային Ղարաբաղում սպանում էր կանանց և երեխաներին, խաղաղ բնակչության վրա ծանր բալիստիկ հրթիռներ էին ուղղում և խաղաղ բնակչության շրջանակներում եղան հարյուրավոր զոհեր։ Ինչպես էիք դուք դրան նայում և այսօր արդյոք ունեք այդ իրավունքը այստեղ հայտնվելու և երեխաների պաշտպանությամբ և մարդու իրավունքներից խոսելու։ Ես կարծում եմ, որ չունեք այդ իրավունքը, այսպես է արտահայտվում հայը Էրդողանի տիկնոջ մասին։ Էրդողանի տիկինը լուր լսում էր մինչև վերջ և շփոթված, չհասկանալով, թե այս ծանր հարցին ինչ կարելի է պատասխանել, ասում է հետևյալը. ինքը ընդհանրապես տեղյակ չի եղել, թե Լեռնային Ղարաբաղում ինչ են օգտագործել և ովքեր են եղել դրա զոհերը, և եթե եղել են խաղաղ բնակիչների շրջանակներում զոհեր, եթե զոհվել են երեխաներ, ապա ինքը ցավակցում է բոլորի հիշատակին։ Միևնույն է, բոլոր մասնակիցները նկատում են, թե ինչ դեմք ընդունեց Էրդողանի տիկինը, և ուղղակի շոկի են ենթարկվում հայուհու տված հարցից։ Միջոցառումը միանգամից հեղինակազրկվեց, քանի որ այդտեղ մասնակցում էին ահաբեկչությունը հովանավորած անձինք կամ ահաբեկչություն հովանավորած երկրների ներկայացուցիչներ, և ոչ մի երկրի գաղտնիք չէ այն, որ Թուրքիան աջակցել է Ադրբեջանին այդ ահաբեկչությունը իրականացնելու գործում, և բոլոր երկրները գիտեն դրա մասին, և ինչ պատասխաներ տալու Էմինեմ Էրդողանը տվյալ միջոցառման ժամանակ տվյալ հարցից, իհարկե, որ ինքը տեղյակ չէ, թե ինչ են օգտագործել այդ ժամանակ ամբողջ աշխարհն էր հետաքրքրված Լեռնային Ղարաբաղում կատարվողով, և դժվար թե Ադրբեջանին մոտ գտնվող այս պետությունը Թուրքիան տեղյակ չլիներ, թե ինչ է օգտագործվել Լեռնային Ղարաբաղում։ Էմինեմ Էրդողանին պատասխանը կարելի էր տալ հետևյալ կերպ, որ Ադրբեջանում օգտագործվել է այն զենքերը, որոնք հենց դուք էիք տրամադրել ադրբեջանցիներին, այնպես որ ձեզ համար հաստատ գաղտնիք չէ, թե ինչ զենքեր են օգտագործվել, քանի որ տվյալ զենքերը ձեր սպառազինության մեջ ևս գտնվում են։ Թուրքիայի վիճակը բավականին ծանր է, Բայդենը իրականացնում է նոր համաժողով, որտեղ ինքը հրավիրում է տարբեր ժողովրդավար երկրների ղեկավարների, իդեպ Հայաստանը ևս կանչվել է, բայց այդ միջոցառմանը չեն հրավիրվել Թուրքիան և Ադրբեջանը, որից մտահոգություն է առաջացել Թուրքիայում, և ավելի խորը լարվեց Թուրքիայի և Ամերիկայի հարաբերությունները։ Սա արդեն որերորդ անգամն է, ինչ Ամերիկայի իշխանությունները ցույց են տալիս իրենց արհամարական վերաբերմունքը Թուրքիայի նկատմամբ։ Թուրքիայի հարցերը միանգամից լուծվեց ապրիլի 24-ին ցեղասպանության ճանաչմամբ, և դա մարտահրավեր էր Թուրքիային, որ Թուրքիան պետք է Ամերիկայի դեմ որևէ քայլ չձեռնարկի, քանի որ Ամերիկան ունի Թուրքիայի դեմ բավականին մեծ լծակների, որոնք կարող է օգտագործել։ Այսպես ուշադրություն շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում դիտեք մինչև վերջ։ Ուկրաինայում հայ ազգի պատգամավորը Զելենսկին մեղադրել է դավաճանության մեջ, և Ուկրաինայի ամենաբարձր ամբիոնից Զելենսկին միջնամատ է ցույց տվել։ Այս տեղեկություններն են տարածվում հայկական և ուկրաինական մամուլում, ինչպես նաև ռուսական մամուլում, և այսօր Զելենսկին շատերն են համարում դավաճան, քանի որ նա իշխանության եկավ այլ խոստումներով, իսկ նպատակը իրականում այլ էր։ Զելենսկին մինչև քաղաքականություն մտնելը իր հումորային նախագծերում
միշտ անդրադառնում էր քաղաքական դեմքերին եւ Էրդողանին միշտ ենթարկում էր ծաղրի եւ ծանանքի։ Իսկ այսօր Էրդողանի հետ ինքը համագործակցում է Թուրքիայի հետ կնքվեց ռազմական պայմանագիր համագործակցության վերաբերյալ Ադրբեջանին վաճառեց ֆոսֆորային հրթիռներ, որոնք օգտագործվեցին Լեռնային Ղարաբաղում ընդդեմ հայ բնակչության եւ արդյոք Զելենսկին սրա համար էր եկել իշխանության եւ այդ նույն խոստումներն էին, որոնք նա տալիս էր նախընտրական քարոզարշավի ընթացքում։ Իհարկե ոչ, եւ դրա համար այսօր Զելենսկիի վարկանիշը, որը միջև ընտրվել եւ ընտրվելուց հետո մի քանի ամիս շարունակ մնաց բարձր, իսկ այսօր այդ նույն վարկանիշը չկա եւ բավականին ընկել է եւ կատարվածը իրականում հասնում էր Զելենսկին։ Նրա մասին նաեւ խոսել են իր հայ ընկերները, որոնց հետ նա ընկերություն էր անում մինչև նախագահ դառնալը, նրանց հետ ծանոթացել էր տարբեր կավենների ժամանակ եւ Զելենսկին առաջ տարած որոշ հայ դեմքեր ժամանակին դիմեցին նրան, ասելով, որ ինչպես ես քեզ զգում, երբ դու վաճառել ես Ադրբեջանին ֆոսֆորային հրթիռ եւ դա օգտագործվում է հայ խաղաղ բնակչության դեմ եւ հանում փողի, էլ ինչերի ես պատրաստ։ Զելենսկին պատասխանել էր եւ ասել էր, որ իսկ հայերը որտեղ էին, երբ ռուսները վերցնում էին Ղրիմը։ Եթե հարցին Զելենսկին նայում է տվյալ ձևով, ուրեմն նա մտադրված է վաճառել Ադրբեջանին ֆոսֆորային հրթիռներ, որպիսի վրեժ լուծի նաև հայերից, քանի որ Զելենսկին հայերին համարում է Ռուսաստանի Դաշնության գործընկեր պետություն եւ նաեւ Հայաստանին մեղադրում է, որ Հայաստանը չի խոսում Ղրիմի մասին եւ Ղրիմը չի համարում ուկրաինական տարածք։ Հայաստանը Ղրիմը ոչ ուկրաինական, ոչ էլ ռուսական տարածք չի համարում։ Ղրիմի ժողովուրդը պետք է որոշի, թե որ երկրում պետք է իրենք ապրեն եւ որ երկրի իշխանության տակ պետք է իրենք գտնվեն։ Դա ոչ Հայաստանի, ոչ էլ մյուս այլ երկրների որոշելիքն է։ Իսկ եթե այսօր գտնվում է Ղրիմը Ռուսաստանի ձեռքում եւ Ուկրաինան դրա համար ոչինչ չի կարողանում ձեռնարկել, դա Հայաստանի խնդիրը չէ։ Ուկրաինան բաց այդ վրեժ էր լուծում եւ այսօր էլ դա պարզ դարձավ, դրա համար Զելենսկին չի կարողացել պրծնել Ուկրաինայում հայ պատգամավորի ձեռքից եւ ամբողջ իրականությունը իր մասին լսել է հայ պատգամավորից։ Զելենսկիի իշխանությունը եւ Հայաստանի իշխանությունը որոշ տեղերում նման են միմյանց, երկուսն էլ, այսպես ասած, հեղափոխական ճանապարհով են եկել իշխանության եւ սկզբից շատ են սիրվել ժողովրդի կողմից եւ հետո չեն արդարացրել ժողովրդի հույսերը, սկսել են մեծ թափով հեղինակության անկում ունենալ։ Չնայած նրան, որ հիմա հայ-ուկրաինական հարաբերությունները շատ վատ չեն, բայց կարելի աշխի առնել, որ Հայաստանի եւ Ուկրաինայի ղեկավարության միջև հանդիպումներ տեղի չեն ունենում։